Մարտի 21-ի աստղագուշակը, խոյեր։ Գործերի վրա կենտրոնանալը դժվար կլինի։ Ամեն անգամ չի հաջողվի սկսած նավարտին հասցնել։ Դա ձեզ կբարկացնի ու կհանի հավասարակշռությունից։ Գործընկերներն ու ղեկավարությունը այսօր կարող են քննադատել ձեզ։ Դրան հանգիստ արձագանքեք։ Ձեր ուժերի սահմաններում կլինի սուրանկյունները հարթելն ու գործով ապացուցելը, որ շատ բանի է գունակ։ Ինչով էլ որ զբաղվեք, հիշեք, որ կարևոր է ուշադիր լինել մանրուքներին, ոչինչ աչքից բաց չթողնել։ Կապերին ընդրողաբար մոտեցեք ու վստահեք մարդկանց, որոնք ուզում են ամեն գնով շահել ձեր համակրանքը ու այդ նպատակով հաջողախոսություններ են շռայլում։ Ցուլեր, հաջողությունների հասնել հնարավոր է, բայց հեշտ չի լինի։ Չի բացառվում, որ ստիպված լինեք ռիսկի դիմել, վաղեմի երազանքին հասնելու համար շատ բան խաղասեղանին դնել։ Հույսը դրեք սեփական ուժերի վրա։ Օգնություն կստանաք, բայց ավելի ուշ, քան կուզենայիք։ Ուղևորություններ պլանավորելիս նկատի առեք, որ դրանք ժամանակատար կլինեն ու կխանգարեն մյուս պլանները կյանքի կոչել։ Ցանկալի չի անձնական հարաբերություններին վերաբերող կարևոր որոշումներ ընդունել։ Բանն այն է, որ այսօր պետք է գլուխանաք և սեփական, և ուրիշների զգացմունքներից։ Երկվորյակներ, շատ բանի հասնելու հնարավորություն կունենաք։ Դժվարությունների հանդիպելիս չեք նահանջի, չեք հրաժարվի մտածածից, եթե ինչ-որ բան այնպես չընթանա։ Հաճախ կօգնեն ընկերներն ու պարզապես լավ ծանոթները։ Ձեր գաղափարները կարող են դուր գալ ազդեցիկ մարդկանց, արդյունքում աջակցություն կստանաք, որի ակնկալիքը չունեիք։ Մտերիմների հետ կարող եք զրուցել կարևորի մասին։ Կհաջողվի որոշում ընդունել, որը բոլորին ձեռնտու կլինի։ Հարմարոր է ֆինանսական հարցերը լուծելու համար։ Նույնիսկ կոմերցիոն գործունեությունից հեռու երկվորյակները այսօր կարող են շահավետ գործարքներ կնքել։ Գետիններ, հակասական ու անհանգիստ օր է։ Գործեր սպասվածից շատ կլինեն, որոնք հազիվ թե հաջողվի ավարտին հասցնել։ Մարդիկ, ովքեր օգնություն էին խոստացել, դժվար պահերին ձեզ միայնակ կթողնեն ձեր խնդիրների հետ։ Նրանց չեք մեղադրի, քանի որ կհասկանաք, այլ ելք չկար։ Զգույշ եղեք ֆինանսական գործերում։ Այստեղ շտապողական որոշումները կորուստների կբերեն, որոնք շատ լուրջ կլինեն։ Հաճելի ու օգտակար կլինեն ընկերների հետ շփումները։ Կարող եք փոխանակվել գաղափարներով, քննարկել ընդհանուր պլանները։ Հանգիստ ընդունեք քննադատությունը, դրանում առողջատիկ կլինի։ Առույցներ, ամեն ինչ չէ, որ հեշտությամբ կտրվի, բայց չեք անցնելի ու ճիշտ կվարվեք։ Հնարավորություն կունենաք լուծել բարդ աշխատանքային խնդիրները, կարգավորել կոնֆլիկտները, ազատվել նրանից, ինչը խանգարում էր առաջ շարժվել։ Լսեք ինտուիցիայի ձայնին։ Եթե հետևեք նրա հուշումներին, ժամանակը դատարկ զրույցների վրա չեք ծախսի, չեք հուսվի չնչին բաների պատճառով։ Հավանական են անսպասելի դրամական մուտքեր։ Այսօր շատ բան պետք է անեք, այնպես որ ամեն րոպեն հաշվարկված կլինի, բայց պետք չէ մոռանալ հանգստի մասին, այն հատկապես կարևոր կլինի օրվա կեսին։ Մի փոքր դադար վերցրեք ու ձեզ ավելի լավ կզգաք։ Հույսեր, ամենաարդյունավետ օրը չի լինի, բայց այն հաճելի կանցնի։ Լավ լեզուն կգտնեք մարդկանց հետ, նոր համախոհներ ու օգնականներ ձեռք կբերեք։ Երկարատև համագործակցության մասի պայմանավորվելու հնարավորություն կունենաք, բայց պատրաստ եղեք, որ պայմաններն ավելի ուշ կվերանայվեն։ Չեմ բացառվում հաջող գնումները, թանկարժեք նվերներն ու դրամական մուտքերը։ Սկսած նավարտին հասցնել չի ստացվի, հաճախ կշեղվեք ու արագ կհոգնեք։ Նախկին սխալներն ուղղելու, գործերում կարգ ու կանոն հաստատելու հնարավորություն կունենաք։ Քշարքներ, կոնֆլիկտներ ու վաճեր սովորականից հաճախ կծակեն։ Հակված չեք լինի հետաքրքրվել ուրիշների կարծիքով, իսկ դա կարող է լուրջ խնդիրների բերել։ Մի նեղացրեք ձեզ համար թանկ մարդկանց։ Շատ կարևոր է պահպանել լավ հարաբերություններն ու հարգանքը։ Խոստումներ մի տվեք ու մի կապվեք պարտավորություններով, հատկապես եթե գործը գումարի հետ է կապված։ Ֆինանսական գործերում զգույշ եղեք, միշտ ապեք գնումներ անել ու գործարքներ կնքել։ Ինքներդ ձեր ժամանակ տվեք ամեն ինչ մտածելու ու կշռադատելու համար։ Ինձանոթները լավ խորուրդներ կտան։ Կարիճներ, առավոտյան ստիպած եք լինելու հուզվել։ Շատ բան ձեր ուզածի նման չի ընթանա, պետք կգա արագ վերամշակել պլանները, որպեսզի նոր պայմանները ձեր օգտին ծառայեցնեք։ Հնարավոր են տարաձայնություններ գործընկերների ու ղեկավարության հետ։ Դժվար կլինի սեփական տեսակետը պաշտպանելը։ Ավելի ուշ իրավիճակը դեպի լավը կփոխվի, ձեզ ավելի վստահ կզգաք, ապագային էլ լավատեսությամբ կնայեք։ Հնարավոր են դրամական մուտքեր։ Ֆինանսական պատկերն ընդհանուր առմամբ բարենպաստ կլինի, եկամուտների նոր աղբյուր կգտնեք։ Երեկոյն հուրախացնի լավ նորություններով։
Աղաղնավորներ, հաջող ու արդյունավետ օր է, շատ օգտակար բաներ կանեք ինչպես ձեր, այնպես էլ շրջապատի համար, կարող եք նախաձեռնող լինել, ձեր գաղափարները բոլորին դուր կգան, կոգեշնչեք համախոհներին, կոգևորեք նրանց, որը հարմար է իրադարձությունների ընթացքի կամ կյանսագերպի մեջ փոփոխություններ մտցնելու համար։ Նոր տպավորությունները հաջելի կլինեն, հնարավորություն կունենաք սովորել այն, ինչը շատ շուտով պետք կգա։ Ուշադիր եղեք առողջությանը, չբացառվում ինքնազգացողության պատածումը։ Հուսափեք ծանրաբեռնվածությունից, հատկապես օրվա երկրորդ կեսին։ Այդ աղջորներ, հանգիստ ու հաճելի օր է։ Արագ գլուխ կհանեք ընթացիկ գործերից, դրանք ձեզ հոգնեցուցիչ ու ձանձրալի չեն թվա։ Հնարավորություն կունենաք շփվել մարդկանց հետ, ովքեր վաղուց հետաքրքրում են ձեզ։ Չի բացառվում, որ շահեք նրանց համակրանքը, իսկ դա ընկերական կամ սիրային հարաբերությունների սկիզբ կդառնա։ Խնդիրներ կառաջանան, որոնց լուծման հարցում կօգնեն հին ծանոթները, որը հարմար է տնային գործերի համար։ Կարող եք վերանորոգում սկսել կամ պլանավորել, կահույք ու կենցաղային տեխնիկա գնել։ Երեկոյան հնարավոր են անսպասելի հաճելի այցեր։ Ջրհոսներ, լարված օր է, շատ բան դժվարությամբ կտրվի։ Նպատակներին հասնելու համար հաստատակամություն է պետք։ Մի ընկրկեք դժվարությունների առաջ, մի հանձնվեք, եթե ինչ-որ բան այնպես չընթանա։ Կարող եք հասնել նրան, ինչին ձգտում եք։ Աջակցության հարցով դիմեք մարդկանց, որոնց լավ եք ճանաչում։ Իսկ ահա նոր ծանոթների հետ, որոնք ձգտում են շահել ձեր համակրանքն ու վստահությունը, պետք է զգույշ լինել։ Դժվար կլինի լավ տրամադրությունը պահպանելը։ Սովորականից հաճախ կվշտանաք դատարկ բաների պատճառով, սրտին շատ մոտ կընթունեք քննադատությունները։ Ձգներ, մեծ հաջողությունների հասնելու շանս կա, դրա համար հաստատակամություն ու սեփական ուժերի հանդեպ վստահություն է պետք։ Պատրաստ եղեք ձեր ձևով գործել ու շրջապատի հավանությանը մի սպասեք։ Նոր համախոհներ գտնելու համար պետք է ջանքեր գործադրեք։ Մարդկանց պետք է բացատրեք, թե ինչ և ինչու եք անում, ինչ նպատակներ եք դրել ձեր առաջ։ Հանգիստ վերաբերվեք քննադատությանը, մի վիրավորվեք նկատողություններից։ Բարենպաստ օրը ֆինանսական հարցերը լուծելու համար։ Գումարին վերաբերող գործերում ձեզ կօգնի ինտուիցիան, նույնիսկ ամենահամարձակ որոշումները ճիշտ կլինեն։ Հնարավոր են հաջող զուգատիպություններ, հաճելի անակնկալներ։